բայց հետո դու նստիր այդ օֆիսի բասկաթորներից մեկի վրա, բայց ամուր նստիր, մնացածը ինքստենքյան կստացվի շատ արագ եւ միանգամից։ Աշխե՞տ, ինձ առաջարկում են համագործակցություն։ Ես քեզ այսօր շատ բան չեմ ասի։ Ինչի՞։ Որովհետև շատ շուտով կյանքդ այն ճանաչելիորեն փոխվելու է։ Ուզում ես հայրություն անի, թող անի, բայց ինքը քեզ երբեք չի գքի ու չի գնա Անջելի մոտ, նա Անջելին չի սիրում։ Տեսա, Միքայել, մենք արեցինք ամեն հնարավորը, բայց սաղմը։ Ինչո՞ւ մի բան կուզեք խմելու, ինչ բերեմ։ Ես մի բաժակ սուրճ կխմեի, բայց սկզբում գլխացավի դեղ բեր, գլուխը զավավոր ցավում է։ Եղավ, հիմա կբերի։ Աշխենը, երեխիքը ո՞նց է։ Էլի նույնը, փակվել են իրենց սենյակում, ոչ մեկի հետ չեն ուզում խոսել։ Քեզ պետք է մի բան խնդրեմ, Եղի հիմա իրանց կողքին, չէ հեռանաս իրանցից։ Ախր Միքայել ջան, դուրը չեն բացում, ինձ հետ էլ չեն ուզում խոսել։ Չէ, դու մի գնա, թող մենակ մնան, ես դու մոտ ենց ավելի ճիշտ է, երբ որ կուզենան այն ժամանակ էլ կխոսենք իրանց հետ, իսկ քեզ Միքայել ինչ բերեմ, սուրճ բերեմ, թեյ։ Ոչինչ Աշխեն, պետք չէ։ Ոչինչ, երեխեք են, մի օրը ժամանակ անց։ Ինչը ոչինչ, այս տարիքում երկկողմանի ծնողազուրկ դու ասում ես ոչինչ, ինչը ոչինչ։ Ես ընդամենն ուզում էի ասեի։ Ոչինչ մի ասա ինձ, չեմ ուզում քեզ ընդհանրապես լսեմ, թե կարող ես Վահանի ու Նորայի բացը լրացրա, եթե չես կարող, ուրեմն սուս մնա։ Ոչ մեկ չի կարող ծնողների բացը լրացնել, պետք է համակերպվել։ Նորան չկա, Վահանը չկա, ու վերջ։ Ինչքան շուտ համակերպվես, այնքան ավելի հեշտ կտանես ես ցավը, ու կապ չունի մեծ ես թե փոքր։ Ճիշտ կլիներ հոգեբանի կանչեի, սենց որ շարունակվի, վախենամ իրանց առողջական վիճակը կվատանան։ Շնորհակալ եմ։ Իսկ սուրճը հիմա կբերեմ։ Մար ասում եմ չարժի մի հատ Միքայելի մոտ գնալ, ինչ կասես։ Չգիտեմ արամ։ Դու պիտի գնաս, չէ՞։ Գնամ, որ ինչ։ Ալեքս ու Սիլվին սենյակում փակվել են, ոչ մեկի հետ ոչ խոսում են, ոչ խաղում են։ Այդ երեխեքին մենակ թողնել չի կարելի։ Ես ինչ կարամ անեմ։ Միքայելն ինչ ասեց։ Չեմ խոսացել այդ Արամ, Վահան ավանեսվիչից հետո նորմալ չենք շում։
լավ չի, հեչ լավ չի։ Միքայել, մենք էլ պիտի ընդունենք իրականությունը։ Ես հասկանում եմ, Վահանի մահը բոլորիս համար շատ ծանր է, բայց կյանքը շարունակվում է։ Ինչեր ես խոսում, Ստալա։ Դու գոնե գիտակցում ես ինչ ես խոսում։ Մնացել ենք ես ու դու, Միկ, երկուսով, ու պետք է շարունակվի ես գործը, հասկանում ես, երկուսով, ու մենք իրավունք չունենք կոնցերնի գործերը կիսատ թողնելու։ Հիմա, ես պահին, երբ ես չգիտեմ գլուխս, որ պատին խփեմ, դու ասում ես կոնցերն, ինչ ես խոսում։ Մեզ հիմա շատ վատ, Միկ, մենք բոլորս խոցելի ենք հիմա, բայց բիզնեսի աշխարհում վայրի օրենքները, իսկ մեր գործընկերների համար սա շատ լավ առիթ է, շատ լավ առիթ է մեզ վնասելու համար։ Վայ, Ստելա, Ստելա, Վահանը նոր է մահաց, երեխեքն էլ չեն ուզում ոչ մեկի երեսը տեսնել, դու չես զգում, մեր ընտանիքի բոլոր անդամները իրար հետևից մահանում են, իսկ դու կոնցերնից ես խոսում, ուշքի արի մի հատ։ Ես զարմանում եմ քեզ վրա, դու գոնե մի այսքան խիղճ չունես։ Հիմա մեզ երկուսիս համար է շատ ծանր, չես հասկանում, ես մտածում եմ իմ ու քո համար, պետք է մեզանից մեկը ղեկավարի այդ կոնցերնը, թե չէ։ Վեր կաց։ Ինչ ես խոսում, Միքայել։ Վեր կաց, քեզ ասում եմ։ Վեր կաց։ Թող ինձ, հիմա իմ մեկը։ Ձերեսդ էլ չեմ ուզում տեսնել։ Լավ, Միքայել, մենք դեռ կխոսենք։ Հաջողություն։ Սա իմ քույրն է, իմ հարազատ քույրը։ Էլենա։ Էլենա։ Ալո։ Մար, բարև։ Բարև, Էլեն։ Ո՞նց ես։ Նորմալ, ո՞նց պետք է լինեմ։ Մար, մենք կարող ենք հանդիպել, խոսալու կարևոր բան կա։ Իմ հետ։ Ինչ խոսալու բան։ Մար, չեմ ուզում հեռախոսով խոսենք, արի հանդիպենք, կասեմ, լավ։ Դե, կարաս գաս մեր մոտ, ես Արամի հետ տանն եմ։ Չէ, չէ, ավելի լավա դրսում։ Մար, խնդրում եմ, արի, ես անպայման պետք է խոսեմ քեզ հետ։ Ուղղակի շատ կարևոր եմ, ես չգիտեմ ինչ անեմ։ Լավ, որտեղ։ Լավ, լավ կգամ էլ են։ Ինչ էր ուզում։ Ասում աշտապ հանդիպենք։ Մար, ես չեի ուզի, որ դու իր այդ խոսես։ Արամ, մարդը խնդրեց հանդիպենք, ոչ էի մերժելու։ Հա ինչ կլիներ մերժեիր, ոչ քուրետա, ոչ էլ առավել եվս ընկերույթ։ Մարը մի գնա։ Արամ, քո ասեսը ոչ մի կապ չունի, հիմա մարդը խնդրեց հանդիպենք, ասել եմ, որ կգնամ, ուրեմն կգնամ։ Մար, մի հատ հիշի ինքը ով ա եղել ու ինչ ա դարձել, այս շուտ փոփոխվողներից լավ բան սպասել ուղղակի չի կարելի, համենայն դեպս ես իրան չէի վստահի, ով գիտելի մատը փուշամտել հիշել ա, բա ոնց Մարիամքը։
Առաջ կը երազեի նման իրավիճակում հայտնվեի։ Մենակ որոշում ներկայացնեի։ Բայց ինչի ուրախ չեմ ես։ Սաղ անցողի Կաստել ջան, գնացողը գնում ա, մնացողը մնում Ստել ջան, հիմա արա ինչ ուզում ես։ Այն ժամանակ պապան կար, ու ամեն պահի կարար որոշումներ կայացներ։ Վահանը կար, որի գլխից չէի կարող թռչել։ Հիմա մնացել ա Միքայելը։ Մենակ ես եմ մնացել որպես ղեկավար անձ։ Բայց ինչի ինձ լավ չի, ինչի։ Ես աթորն հասնելու համար Ստել ջան, դու երկար ես քայլել, հիմա աթորը կա, ես չես հավատում, ոչինչ, մաներիս կսովոր ես։ Չգիտեմ, ես ինձ շատ լավ եմ զգում արդեն։ Ես ինձ չէի պատկերացնում, ես ինձ չէի ուզում։ Ոտքի հետ իչեց ուր սրանից։ Դու ես շեֆը, արա ինչ ուզում ես։ Չնացելը կտակը, բանկը, ինչ մտես կաղո կտակը բացվում, ոք ես ոչ մուպա չի հասնում։ Դրա համար իմա իշկան կարած վայլ ես ամեն ինչը։ Տեղիցս վեր կաց։ Ուզում ես նստես։ Խնդրեմ, խնդրեմ, արի նստի, ես քո կողքը կնստեմ, ինձ ետել ա հերիք։ Շատ վատ ա վրան, ամեն ինչ շատ վատ ա։ Ինչն ա վատ Ստելա, ես չէիր ուզում, չէիր ուզում կոնցերնը կառավարեիր, հմ։ Չգիտեմ, չեմ կարող բարերով բացատրել։ Հա, հասկանում եմ Ստել, դժվար ա քո համար, ջահել աղբեր ես կորցրել, բայց հա դու մեղավոր չես, որ այդ մարդը խմած ա եղել։ Կները Ստել, ես չէ ուզում վատ բան ասել, ուղղակի դու էլ հիշի, որ դու հիվանդանոցում էիր, ես շատ վատ էր զգում, ոչ մեկ հո կողքը չկար, ոչ մեկ հոմը չէր գալիս, դու էլ շատ բաների միջով անցար։ Մենք երկուսս ենք էլի, մենակ չէ։ Ելեն, ես պետք է երեխեքի մոտ գնամ, եթե ինչ-որ կարևոր բան ունես ասելու։ Խնդրում եմ, Մար, այդպես մի խոսա հետս, ես հիմա շատ միայնակ եմ, շատ վատ եմ, ու քեզանից բացի ոչ ոք չկա, ում հետ կկարողանամ կիսվել։ Բայց ես ինչ կապ ունեմ քո հետ։ Ելեն, եթե հիշում ես… Ինչ հիշեցրում, խնդրում եմ, ես հիմա դարձել եմ իմ անցյալի գերին, ուղղակի լսի ինձ, ամեն ինչ կհասկանաս։ Ասա, լսում եմ։ Նախ ուզում եմ ներողություն խնդրեմ քեզանից, ու սրանք ուղղակի խոսքեր չեն, Մար, հավատա, ես ներողություն եմ խնդրում քեզանից բոլոր վատ ու անթույլատրելի արարքների համար։ Քո նման մարդ իմ կյանքում երբեք իմ կողքին չի եղել,
Իսկ ես դա չհասկացա, չգնահատեցի ու կորցրեցի քեզ։ Չէ, Էլեն, կարիք չկա ներողություն խնդրելու, ես քեզ վաղուց ներել եմ, ու հիմա դու քո կյանքով ես ապրում, ես իմ։ Ապրել, ես հիմա իմ գոյությունն եմ քարշ տալիս։ Նա դու գիտես, որ ես սիրում էի Վահանին, որ ես ամեն ինչ անում էի, որ Վահանը իմը լիներ, բայց Վահանը հիմա չկա, ու իմ ամբողջ արածը ջուրը թափվեց։ Եթե անկեղծության ժամն է, ես էլ քեզ հետևյալը կասեմ։ Դու շահամոլ ես, դու քո նպատակին հասնելու համար Էլեն, դու պատրաստ ես ոտնատականել ամեն ինչ ու բոլորին։ Ես ինչքան փորձեցի քեզ հետ կանգնեցնել, ինչքան ես քեզ ասեցի, որ սխալ ես վարվում, պետք չի, դու չլսեցիր ինձ։ Էլեն, Վահանը երբեք քոնը չէր լինի։ Ես ուզում էի Վահանին օֆիսում օգնել, ուզում էի ամեն ինչ Վիկայից լավ անել, ուզում էի Վիկայի փոխարեն լինել, ուզում էի Վահանի կողքին լինել։ Էլեն, բայց Վիկան ինչ կապ ունի։ Եթե քո ուզածը Վահանն էր, դու պետքա Նորայի տեղը զբաղեցնեիր։ Ճիշտ ես, պետքը։ Շահամոլության արդյունքն է։ Հիմա դու մենակ ես, սենց էլ պետք ա լիներ Էլեն։ Համաձայնեմ, համաձայնեմ, բայց սա դեռ ամենը չի, ես քեզ ավելի լուրջ ու կարևոր բան ունեմ ասելու համար։ Միքայել, Միքայել, ասա աշխին ջան, ասա Միքայել ջան, ես երեխեքը շատ վատ են սնվում, մի բան արա, խոսիր հետները։ Աշխին ջան, հիմա հանգիստ թող երեխեքին։ Ախր սենց ոնց կլինի, արդեն քանի օր է անցել, սենյակից համարա դուրս չեն գալի, չեն ուտում, բա որ հիվանդանան։ Աշխին, եթե քեզ չեն լսում, ինչի ինձ պետք ա լսեն։ Բա ինչ անենք։ Մարիամը զանգել ա։ Դե ասեց, որ այսօր կգա, բայց կգա, որ եսի։ Լավ Աշխին ջան, դու գնա, ես Մարիամին կզանգեմ։ Հա, զանգիր, զանգիր, գուցե Մարիամին հաջողվի երեխեք հետ լեզու գտնել։ Օֆ։ Ինչը չգիտեմ Էլեն, այն ինչ պետք ա քեզ ասեմ, գաղտնիք համար, ու ոչ ոք պետք ա չիմանա դրա մասին։ Լսում եմ Էլեն, խոսա։ Չէ մար, խոստացի, որ ոչ մեկին չես ասելու։ Խոստանում եմ։ Սում Էլեն, մենակ միշտ ապ ինձ մեղադրել հավ, մինչը վերջ լսի։
Ele? Խոսա, Էլեն! Կարգ է, որ Միրզոյան անունով մեկը, ով Վահանի մրցակիցներից էր, ինքնու Վահանը ինչ-որ խառը գործերի մեջ էին, Գևորգը կորցրեց իրա գործարանը, նա ամեն ինչ անում էր, որ ետ տանար գործարանը ու նաև վնասեր Վահանին. Բան չեմ հասկանում. Ես նրա հետ գործարկի մեջ մտա. Այսինքն ինչ գործարկ, ինչ ես խոսում? Ես նրան ինֆորմացիա է տալիս համապատասխան հոնորարի դիմաց. Իհարկե, այդ ամեն ինչը բեմադրած էր. Իրականում ես էի նրանից ինֆորմացիա կողանում. Հետո? Նախքան իմ հետ համագործակցել, ինքը համագործակցում էր Ստելայի ամուսնու, Սմբատի հետ. Հետո Սմբատը անհետացավ. Ես առաջարկեցի իմ ծառայությունը. Գևորգն էլ համաձայնվեց. Ես... Մամա ջան! Դու երկողմանի խաղ ես խաղացել իրանց հետ, Էլեն. Հետո դրա մասին իմացավ Ստելան. Ու ինձ վախեցրեց, ասեց, որ ջրի հերես կհանի իմ պատմություն ու ինձ կկործանի. Ու ես ստիպված սկսեցի աշխատել իրա համար. Աշխեն, մի հատ կտոր բեր։ Դուր Աշխեն, դուր ես կմաքր։ Դե ես կանեմ։ Դուր ասեցի։ Թող։ Երիկա խմես, Միքայել, շատ ես խմում, դա ոչ մի լավ բանի չի բերի։ Ոչ հավատը չի գալիս, ոչ որ ֆիլմ լինի։ Ես չեմ հավատում, որ դու իջոք ես ճանապարով անցել ես։ Երանի թե ֆիլմ լիներ, բարի ավարտով։ Ստելան հրեշը, դու ուղղակի Ստելան իրականում չես ճանաչում։ Ստելայի ստիպելով նորից եմ կրկնում, նրա դրդմամբ։ Ես Գևորգի գինու բաժակի մեջ թույն եմ լցրել ու դեր մար չգիտե։ Էլեն, Էլեն, դու գժվել ես, մի հատ նայ ինձ, դու լսում ես կողքից ինչ ես խոսում, մարդ ես դու սպանել, Էլեն, այդ կապչունի, որ ուրիշն է քեզ ստիպել, դու մարդ ես սպանել։ Խնդրում եմ, ինձ հիմա մի մեղադրի,
նորից եմ ասում Ստելան իսկական հրեշեր, նույնիսկ Գևորգի մայից հետո ինքը շարունակում է ցանցագործության մեջ ներքաշի, ինքը շարունակում է այս նոր առաջադրանքներ տա, իսկ ես վախենում եմ, որ իմ գաղտնիքը դուրս կգամակերես, ես ստիպված եմ կատարեմ իրա բոլոր պահանջները, դու իմը հասկանում ես, ինձ ես չգիտեմ ինչ անեմ, ես չեմ կարա գնամ ոստիկանություն, ես չեմ կարա ոչ մեկին ոչ մի բան ասեմ, ես մենակ քեզ ունեմ, ես ուզում եմ, որ դու ինձ լսես ու հասկանաս, մար։ Մար, բրկից խնդրում եմ, ասա ինչ անեմ, բրկից մար խնդրում եմ, Այո, ախպերս, ես ինչ ես անում? Արի, Վարդգես ջան, արի։ Պաշտոն ջան, մի բաժակերից վեր։ Դերևս։ Լսի, արի դուրս գանք։ Ես ինչ ես անում, այ ախպեր։ Արի դուրս գանք, գնանք դուրս, մի տեղ կնստենք, կխմենք։ Ինչի չտեսար վերջի դեպքից ինչ եղավ, Վանի է դուրս եկա ու… Սիլվին ու Ալեքսը ո՞նց են։ Ո՞նց պտի լինեն։ Ո՞նց պտի լինեն են երեխիքը, որ նոր են ծնող կործրը։ Շատ վատ, շատ։ Միքայել, մենք իրանց կողքնենք, այդ երեխիքը մենակ չին, մենք միասին իրանց հետ պետք ալինենք ու չպետք ասենց անենք, որ այդ երեխեքը նեղվեն։ Հա, դե գնա հետները խոսա, գնա տես ինչ են ուզում, ոչ մեկի դեմքը չեն ուզում տենան։ Վարդգես, Միքայել, եթե կարողանայք երեխեքին համոզել ու տանել դուրս, մաքուր օդի, շատ լավ կլինի իրանց համար։ Մարիամը տանը չի ա Դու աղբեր ես կործրել, ես ընկեր։ Դե Վահան։ Արի հիշենք Վահանին, նրա հիշատակը վարպահենք, բայց չմոռանանք ապրել, չմոռանանք, որ կյանքը շարունակվում ու պետք է ուժեղ լինենք ու այդ երեխեքի կողքին լինենք, հա։ Խմենք Վահանի կնոցը ու թող Աստված մեզ ների մեր մեղքերը։ Լասցի, ես եմ գալիս։ Դու գալիս ես, ինչ անես։ Ես այդ մարդկանց չեմ ցավակցել, գալիս եմ ցավակցեմ։ Ուզում ես ցավակցես, գնա ցավակցի, ես ինչ կապ ունեմ։ Հա, միասին ենք գնում, դու գնում ես, չէ, ես էլ եմ քո հետ գալիս։ Չէ, դու չես գալիս, ես մենակ եմ գնում։ Դու որ գաս, կարողա ինչ-որ, չգիտեմ, տհաճ բան լինի։ Հետո գիտես, հիմա Միքայելը շատ հուզված է, ու ես չեմ ուզում, որ քեզ տեսնի։ Ինչի, որ դու գնաս, քո պատճառով ոչ մի բան չի լինի։ Չէ, ոչինչ չի լինի, հիմա Մայքը իմ կարիքը ունի, ես պիտի նրա կողքին լինեմ, եվ Միքայելոց, մենք խոսել ենք ու հասկացել ենք իրար։ Էդ ինչ եք խոսել։ Այդ դա քեզ չի վերաբերում։ Անջել, ինչը քո ու երեխայի հետ է կապված, ինձ վերաբերվում է, հասկացա՞ր։ Կարեն, ինչքան քեզ կարելի է նույն բանը բացատրել, խնդրում եմ քեզ, հանգիստ թող ինձ և իմ երեխային։ Անջել, դու նորից անիմաստ փորձեր ես անում,
հավատա, որ քեզ դա ոչ մի օգու չի բերի։ Եթե չլիներ Վահանի մահը, հիմա մենք, ես եւ դու, հարսանիքի հրավիրված կլինեինք։ Գիտես, ես չգիտեմ, թե Մայքը ում հետ է ամուսնանում, եւ ընդհանրապես ամուսնանում է թե ոչ։ Բայց ես համոզված եմ, որ Մայքը երբեք ինձ եւ իմ բալիկին, մեր բալիկին, մենակ չի թողնի։ Այդ իմ բալիկն է вообще, ոչ թե Մայքի։ Հա, Արամ։ Հոգնեցիր։ Հենց հոգնեց ձեն կանես։ Չէ, մի քիչ էլ քայլեմ, բրավ ջան։ Գիտես ինչ, ուզում ես վաղը գնանք Միքայելին տեսնենք միասին։ Բրավ, մեկ ուզում եմ գնա, մեկ էլ մտածում եմ ընդհանրապես չարժի, հա, ընդհանրապես չարժի գնալ, որովհետև ոչ մեկի չեն ուզենա տեսնել։ Հիմա ինչքան կարա մարդ իրա ցավն ու վիշտը ոչ մեկի հետ չկիսվել։ Հիմա Միքայելն ու իրատանեցիք ինչքան մարդկանց հետ շատ շփվեցին, այդքան ավելի լավ։ Արամ, դու պատկերացնում ես հիմա երեխեքի վիճակը, երեխեքի հոգե վիճակը ինչ է։ Ինձ ես ասում, ռա։ Հիմա բոլորից շատ ու բոլորից լավ ես էլ Մարիամն էլ հասկանում ենք այդ երեխեքի վիճակը։ Հասկանում ենք, թե ինչ է ծնող կորցնել։ Ինձ կներես, Արամ, ես չէի ուզում անցյալը հիշացնեի։ Ռա, փառք Աստծո, Սիրվին էլ Ալեքսն էլ հորեղ պար ունեն, հորքեր ունեն։ Իրանք հացի խնդիր երբեք չեն ունենում։ Երբեք կյանքի դժվարությունները մենակ չեն անցնի։ Իսկ մենք ոչ մեկ չունենք։ Մենակ դուք ընկերները։ Շատ ես ճիշտ ասում։ Արի նստենք ստե, արի։ Արամ, ես էլ ինչքան ժամանակա Վիկային եմ փորձում զանգեմ, Վիկան հերախոսը զանգերին չի պատասխանում։ Չգիտեմ, մա օֆիսում ինչ է կատարվում։ Ուզում եմ զանգեմ Միքայելի հետ, հանդիպեմ, խոսամ այդ գործի պահով, բայց ոնց գիտես, հարմար պահ չի, ժամանակը չի։ Բրավ, թող ժամանակ անցնի։ Մենք հաստատ կօգնենք իրանց, մանավանդ Սիլվին ու Ալեքսին։ Հասկանում ես, ես հիմա շատ լավ գիտեմ, թե իրանք ինչ երազներ են տեսնում։ Ստանա կուզես ինչ-որ հանգստացնող բան բերեմ։ Այսօր արդեն մի քանի անգամ խմել եմ։ Չի օգնում, գլխս ցավում է։ Լավ կլիներ գնայիք տուն, պարկեիք մի փոքր հանգստանայիք։ Իսկ ով ինձ փոխարինի։ Դու թե Վիկան։ Իմիջալուց Վիկային այսօր չեմ տեսել։ Ուրա։ Վահանի մայից հետո մի քանի օր արդեն Վիկան գործի չի գալիս։ Քեզ ասել եմ այդ մասին, գուցե մոռացել ես։ Ինչի՞։ Եթե ես այստեղ եմ, ուրեմն ինքը պիտի լինի օֆիսում։ Զանգի։ Զանգի հետ խոսեմ։ Անիմաստ է զանգելը։ Չի հասկացա։ Ինչի՞։ Չի վերցնում հեռախոսը։ Մի քանի անգամ փորձել եմ արդեն։ Բոլորը սկում են։ Եթե ես այստեղ եմ, ուրեմն պարտավոր են այստեղ լինել։ Դա բոլորին ա վերաբերվում։ Պարզա։ Ոչինչ չեմ կարող ասել, Ստելա։ Երկու շաբթի օրը ժողով կհավաքես, բան ունեմ ասելու։ Լավ, բոլորին տեղյակ կպահեմ։ Արեցուս։ Մեզ մենակ թողավ չկչը։ Թորոս կերի։ Դուրս արա եղինը։ Մարդես։ Ճիշտ է, աղջիկս, դրա համար էլ ես քեզ շատ եմ հավանում։ Եվ անկեղծ ասած ուրախ եմ, որ օֆիսում աշխատանքի մեջ եմ քեզ տեսնում։ Դա է վկայում, որ դու շատ հզոր մարդ ես։ Եվս մեկ անգամ շատ շնորհակալ եմ լավ խոսքերի համար։ Ուղղակի ինձ հետաքրքիրը, եկել ես որ ցավակցես։ Մարիամ ուղղակի
Հապեր, Մարիամին մի զանգի, պետք չի դու հիմա զանգես Մարիամին։ Ինչի՞։ Մտածում ես երկու բառ չեմ կարա շարադրեմ իրա։